çelere. Çelere kurallar. Ama bak. Hacı Samarne'nin ilanı lan. Eseri kuaran etme çe. Ha. Sus toruru la eli. Ay isteri çabede kapı yanıç. Yanıç mıtıla. Ha. Sus bırtılı bila heyre mele kohka. Իսկ իրանց վիճակը ոնց է։ Հորնել էր խփե, որը տան հիվանդանոց։ Դեռ պատի մարդու հետ ենք բտն, որ բան ա եղել էր ջոկը։ Karşak'a gel ha. Karşak'a gel ha. Karşak'a. Dezenk sponsor. Şerpi yok şimdi. Ստապության աստիճանը Արփոցը սա շտապապնիցն է կանչել արփոց բան խմածին որոշի Ո՞տը վրից փչում էր ասում էին Ինքը ո՞նց է եկել Էս կողմից է եկել Չկա արքելակման հետ բաբշե չկա Вообще тормозы. Вообще чекай, хет. Тормозы, хет, вообще чекай. Kaynak işte olay bu işte.
Hey, thank you. Sergey, es detalı çek versnum. Այս կարևոր բան էլի։ Դետա։ Քաշի, Balis, iyi. Varort ne yere? Ha varort. Xmatsa yere? Ura bijişkin. 0.65 ha. Tuhtu ura bijişkin. Կոնե փոշմանը լես էդի ինձ հետաքրքրում։ Всё։ Որտե փոշմանը ժամը քիզ։ Բայց քեզի պետք էր վանի դստես խմած քշես։ Ինձ իմ համար կարևորը գոնե փոշմանը ես որ քես ոչ թափ նստե մեքենային։ Նստա 30 տարվա շոֆեր, մը լավ, նա չի որ ասի։
տորմուզները սատկազ արեց, ընդամենը հետ այլ է։ Լավ, ընդունեցինք, Վանիկ, տորմուզները հետ ատկազ արեց, բայց խես ոչ ստապ վիճակում վարում մեքենա, մեքենան էլ տեսա, դառնապրած մեքենա է, չես կարա այդ մեքենայի վրա հույսը դնես, սխալ եմ ասում։ Բան չասեցի։ Իմացել ես, չէ, 7 տարեկան երեխա, հիմա հիվանդանոցում է։ Հերն էլ է հիվանդանոցում, տեղյակ ես։ Տեղյակ։ Այսինքն սրանով եք ստուգել, բժշկուհի։ Այո։ Սրանով ստուգել եք, տվել է բան։ Մեկը տվել է 065, մյուսը 081։ Իսկ կներեք 065% ում ատվե, 060 մյուս ում ատվե։ 081-ը Հարությունյան Ստեփանի Գիտխանյան։ Այո։ 065-ը Սարգսյան Վանիկ Սլավիկի։ Շնորհակալություն, այդքան բաներ։